քանի տարի է, որ աշխատում։ Ես արդեն 20 տարուց ավել աշխատում եմ Երևանի կոնյակի գինուղու կոմբինատում եւ չեմ տեսել այսպիսի դեպք, որ մի շաբաթից ավել է արդեն պարապուրդի մեջ ենք, ոչ մեկս պատասխան չունենք։ Դիմում ենք գլխավոր տնօրենին, ոչ մի հարցում մեզ չի կարող պատասխանել, թե ինչքան ենք մնալու եւ էս ինչքան է ձգելու։ Այսօր Հայաստանի Հանրապետության պայմանները գիտեք, առանց աշխատելու ոնց ենք պահելու մեր ընտանիքները։ 2005 թվականից պարոն Ծառուկյանը որ գնել է գործարանը, մինչև առ այսօր ոչ մի աշխատող, ոչ մի խնդիր չի ունեցել։ Ժամանակին աշխատավարձները ստացել ենք, ժամանակին աշխատել ենք։ Ստուգումն էլ ենք ելել, մենք համաձայն ենք ստուգումներին, միշտ էլ եղել է, եկել են, ստուգել են, բայց գործարանը աշխատել է։ Երբևիցե սենց դեպք չի եղել պատմության մեջ գործարանի։ Ինչպես իմացաք այդ օրը դուք։ Առաջի առավոտյան ժամանել են գործարան, մեզ տեղյակ են պահել, որ չեք կարա մտնեք, ստուգումներ ա գնում, մենք կարծելով, որ հեսա ստուգումը կվերջանա, բնականոն հույնով աշխատանքը կիրականացնի, բայց ցավոք բոլորիս դուրս հանեցին եւ ասեցին այլևս չեք կարա մտնեք։ Էն էլ այս գործարանը, որը պայթուն է, վտանգ է, բոլորս էլ գիտենք, որ ներքևը ինչքան պաշար ներսում, ինչքան պաշարներ ունենք սպիրտի հետ կապված։ Ոչ թույլատրում են մեզ ինչ-որ քայլ անեն, ոչ սպասարկեն, ոչ այս ձևի պահած պատմական գործարանը կամաց-կամաց ոչնչացման եզրին է։ Որ բաժնի աշխատանք։ Ես անվտանգության համակարգում եմ աշխատում։ Եվ մեր խնդրանքն է բոլոր աշխատողների կողմից, որ մեզ մի հարցի լուծում տանք, մենք գանք աշխատենք։ Էլի իրանց ստուգումը թող անեն, մենք օրենքին դեմ չենք, մենք էլ ենք օրենքի կողմնակից եւ այս 20 տարի եւ ավել աշխատել ենք օրենքի շրջանակներում։ Այլընտրանքային աշխատանք։ Այլընտրանքները իհարկե, չէ, դիտարկել չէ, մենք եկած օրվանից աշխատել ենք գործարանում եւ գոհ ենք ամեն ինչից, պայմաններից էլ, սպասարկումից էլ, աշխատանքից էլ, ոչ մի խնդիր չենք ունեցել։ Խնդիրների դեպքում անհապաղ արձագանքել է տնօրենությունը, հարցին լուծում է տվել։ Չի եղել տես բեկ, ես չեմ հիշում տես դեպք։ Նման կերպով ձեր ձայնը բարձրաձայնելուց այս խնդիրը կլուծվի, ինչ քայլեր պետք է։ Ես չեմ անում, փորձում ենք բոլորս մեր վրդովմունքը արտահայտվել, որտեղ բոլորս աշխատում ենք, վարկեր ունենք, տուն ենք պահում, ընտանիք։ Փորձում ենք մեր բողոքի ակցիան սենց արտահայտվել, որ բոլորը տեսնեն, ինչ որ հարցի լուծում տան։ Խնդրում ենք թող գան, մեզ պատասխանեն, խի ենք մենք ստեղ։ Բոլորը միացել են ձեր բողոքին։ Բոլորը ստեղ են, պահանջում են, ես կարծում եմ, որ բոլորը նույն կարծիքը ունեն, կարող եք բոլորին անհատական էլ դաժե հարցնել։ Բոլորը նույն մտածելակերպով են ստեղ, ցանկանում են, որ այս հարցին ինչ որ մեկը գա լուծում տա կամ պարզաբանում տա, սենց ինչքան է շարունակվելու։ Շնորհակալ։